Ինձ մեղադրում էին նրանում, որ ես վիրավորել եմ 21 թվականին 100 հազարավոր մարդկանց, ովքեր ընտրել են Նիկոլի, ու ճիշտ են ասում, չեն ստում, այո, ես համարում եմ, որ պատերազմից հետո Նիկոլ ընտրող մարդը կամ ուղեղի խնդիր ունի, կամ բարոյականության խնդիր ունի, կամ էլ առհասարակ, չգիտեմ, դեգեներատիզմի ինչ որ տարբերակ կա։ Ես չեմ կարող ասեմ, դեգեներատիզմի էլի։ Ոնց ասեմ, ախպեր, ես չեմ, եթե այս հասկանում եմ, որ դա լավ չի, որ 100 հազարավոր մարդիկ տենց են, բայց ես թքած ունեմ ինչքան մարդ է, դե անկեղծ եմ ասում։ Եթե մարդը տենում է, ինչ չի կարող գիտակցի, թե ինչ պատճառ է տվանքային կապով եղավ էս ամեն ինչ եղավ, այդ մարդը, ասենք, դեգեներատ է, ուզում է 100 հազար էլի, ուզում է 400 հազար, ուզում է 800 հազար, ուզում է ողջ ժողովուրդը հետ լինի, ինձ մեկ է։ Ես չեմ կարող ողջամտությունից շեղվեմ, ինչա թե 100 հազար մարդ է կամ այսինքն ոնց, հիմա եթե 400 հազար մարդ գա ասի, որ այս վերխը կանաչ է, ես պիտի չնեղացնելով չասեմ, այդ դալտոնիկ դեգեներատներ ասենք, ոնց էսի կանաչ,